կասկածես այդ հարցում, ու մեր ապրանքատեսական շարադրություն ունի մեր բիզնեսի մեջ, ու ես գիտեմ, որ մեծ ընտանիք է, բայց ես այսօր փոքր հա, դու այն փայլող ոսկիներից ես մեր, որ սենց լրիվ պատրաստի տնօրեն ես, ոնց ես կարողանում այդքանը հասնել ունենալու մեջ ջուր, որտեղ արդեն ստատուսով տնօրեն ես, պատրաստիկ ունեն պրոյեկտում, այլ ուզենք, որ մեր հետ անկեղծանաս իսես, որտեղ շատ մամաներ կան, ովքեր մի հատ կամ երկու հատ երեխա ունեն, ասում են երեխես փոքր չեմ կարա չի ստացվի, որտեղ ուղարկեմ նոր, ահա, ժամանակը դեռ չի վաղը միսօր այնիսը, ու մենք հասկանում ենք, որ մեր ժամանակը մեր կյանքից անիմաստ գնում է, ոչ մի արդյունք չկա, այդ հետ ունեցել չի կարելի, որովհետև ինչ որ պիտի անես, պիտի հենց հիմա անես, մենք հիմա ու այստեղ ենք ապրում։ Այդ փոփոխությամբ ինչ խորհուրդ կտաս մամաներին, հա, ոնց պլանավորեն ժամանակը, որ կարողանան բիզնես ընտանիք հարաբերությունը կողմուրեն, այսպես ասած չդարձնեն, համատեղեն եւ ընտանիքը եւ բիզնեսը, ու նաեւ ապրանքատեսականը, դե ասես ինչքանով է կարևոր։ Շնորհակալ եմ Սուրճ ջան հարցի համար, եւս մեկ անգամ ուզում եմ ողջունեմ բոլորին։ Այսօր իմ համար շատ կարևոր ու պատասխանատու օր է, աղջիկներ ջան, ուզում եմ յուրաքանչյուրիդ մեկ առ մեկ շնորհակալություն հայտնեմ, որ այսօր այստեղ եք։ Շատ կարևոր թեմայի մասին իմ նաստավնիկի տված պետքա խոսեմ այսօր ձեր մասին։ Մերժումներից մեկը հենց այն է, երբ որ ասում եմ ես փոքր բալիկ ունեմ, մեծ ընտանիք ունեմ, ինքս ունեմ շատ մեծ ընտանիք, այ իմ աղջիկները արդեն եկել գնացել մեր տուն տեղյակ է, ունեմ սկեսուր, սկեսրար, տեքր, տեքորկի շուտով, որ միասին ենք ապրելու, ունեմ փոքր բալիկ, բալիկս 4 ամսական է եղել, երբ որ գրանցվել եմ ու սկսել եմ աշխատանքս, այն շրջաններ, երբ որ բալիկս փոքր էր, բայց ես ուզում էի աշխատել, բայց չէի կարա տնից դուրս գայի, ու որոշեցի այդ կարանտինային շրջաններն է, որ ես պետք է անպայման աշխատեմ, որովհետև ես զգում էի, որ ինձ դա պետք է այդ պահին, ու երկար այդ որոնումներից հետո մերժումների հետ կապված մտածում էի ամեն ինչ բացի ֆաբրիկից, բայց որոնումներից հետո ստացա առաջարկ ու որոշեցի փորձել այս աշխատանքը, քանի որ ինչպես շեշտեցին, որևէ ֆինանսական ներդրումներ չկար, ռիսկեր չկար, ու սկսեցի ու սկսվեցին ընտանիքի անդամների բացասական կարծիքները մեկ առ մեկ։ Մեկը չէր հավատում, մեկը ասում էր անիմաստ ժամանակի կորուստ ես ունենալու, մեկը ասում էր երեխուտ պահի, մեկ լինում էր իմ համար աշխատանք էին ուրիշ փնտրում ու այդպիսի լիքը առարկումներ ընտանիքի անդամների հետ կապված։ Ու այդ ամեն ինչի հետ մեկտեղ իհարկե ես նեղվում էի, իհարկե ես, չգիտեմ, սկզբնական երբ որ նոր եկես, այդ իմունիտետը չունես այդ ամեն ինչի հանդեպ, խոսում էի իմ նաստավնիկի հետ, ու իմ նաստավնիկն ասում էր, այջան, կինը պետք է լինի դիվանագետ։ Ու ես դա հիշում եմ, ու հետո ես հասկացա։ Տան անդամների հետ, այդ առարկումների հետ իրանց հակառակ ապացուցել պետք չի, ուղղակի պետք է յուրաքանչյուրի հետ յուրովի մոտենալ, պետք է յուրաքանչյուրի հետ բանակցել, պետք է մեկի այսպես ասած իր լեզվով խոսել, առաջին հերթին սկսեցի ամուսնուցես, ամուսինս երբեք դեմ չի եղել, գիտեր, որ երբեք անլուրջ աշխատանքով չէի զբաղվի, ու ինքը ինձ ուղղակի ասում էր փորձի, բայց իմ հետ լուրջ կապված հեռանկարներ այսպես ասած չուներ, բայց այսօր ես հասել եմ նրան, որ ամուսնուս հետ մենք պլանավորում ենք մեր ընտանիքը, մեր ապագա տունը, մեր մեքենաները, այդ ամեն ինչին ես հասել եմ ու իմ ամուսինը լիովին ինձ հավատում է։ Սկզբնական շրջանում ուղղակի ամուսնուց ժամանակ խնդրեցի, մի քիչ ավեց հենց զապասով, ու որպեսզի իրան արդյունք ցույց տամ։ Հետո տան անդամների փոքր արդյունքներ, դրանք էին իմ ուսուցումները, երբ որ ուսուցում էի անում, երբեք դուրս չէի փակում, ասում էի թող բացեմ, իրանք տեսնեն ես ինչ եմ անում, այն ականջիցերով լսեն, թե ես ինչ եմ անում, ու քիչ այդ վստահությունը վերցրեցի, բայց մինչև վերջերս էլ այդ վստահությունը չկա լրիվ տան անդամների կողմից, բայց նախանցած կատալոգում, երբ որ իմ եկամուտները արդեն մի քիչ շատացել էին ու ես սկսեցի մի քիչ շուստրություն արեցի, տան անդամների սաղին նվերներ առա, ու իմ կեսուրը այդ օրը սենց նայեք մայրամն առել, իր աշխատավարձով առել, եւ մենք չենք օգնել, ինքը սա իրանով արել, ու արդեն ես հասկացա, որ իրանք ինձ հավատում են ու վստահում են։ Չգիտեմ, այդ ամեն ինչի հանդեպ այսօր ես գիտեմ, ունեմ շատ աղջիկներ, որ ունեն այդ խնդիրը, ուղղակի հիշեք, որ կինը պետք է լինի դիվանագետ, կինը կարա իր ամուսնու հետ ինչ-որ ժամանակ խնդրի, բանակցի, երբեք չառարկեք, հակառակը չուզենակ ապացուցեք, ուղղակի ժամանակ խնդրեք ու անպայման արդյունք ցույց տվեք, նախ ինքներդ ձեզ, հետո տան անդամների։ Ու այդ մանր խոսակցությունները արդեն աստիճանաբար իրանք վերանում են ու դեպի ձեզ են գալիս այդ մարդիկ։
աղջիկներ ջան, այսօր իմ թեման է նաև մեր ապրանքատեսականին, մեր բիզնեսի հիմքն է։ Ինչպես վերաբերվել նրան, որ մենք ունենք ապրանքատեսականի, ինչպես վերաբերվել նրան, որ մենք ունենք on-line բիզնես եւ այդ ամենը ինչպես ներկայացնելով, ինչպես խորհուրդ տալով գումար աշխատել, հա։ Մարդիկ հրավիրում են մարդկանց ցանցային բիզնես, պատմում են բիզնեսի մասին, բիզնես, ու այդ մարդը գալիս է, բայց գնում է իր շամպույն օրինակի համար, գնում է իր այն մշտական խանութից առնում։ Պետք է բերել ձեր նորեկին այն գիտակցմանը եւ դուք պետք է տանեք նրան, որ նա պետք է ոչ թե մարդուն բիզնեսը մարդը առնի, նորեկը առնի, այլ պետք է ուղղակի գա, իր առևտուրը անի, իր շամպունը լվացքի փոշի ամանի հղուկ առնի, հա, լողանա, տունը մաքրի ու դրանով գումար աշխատի։ Պետք է նորեկին բերել այդ գիտակցմանը։ Ինչ իմաստ ունի հավաքել մի հոծ բազմություն եւ այդ թիմը գա ու չգնա իր սեփական խանութից չօգտվի, գնա իր մշտական խանութից օգտվի, դա նույնպես շատ կարևոր է, որ այդ հոծ բազմությունը գա ու օգտվի իր սեփական խանութի։ Ինչպես ես սկսեցի փոխել իմ սովորույթը, առհասարակ մարդ ունի սովորույթներ, որոնք մի քիչ դժվար է փոխել։ Ես հիշում եմ, երբ որ գրանցվելի 3-4 օր ես պատվեր չարեցի ու երբ որ խոսեցի Սուսաննայիդ, ասեց մայրամ ջան, դու պետք է ուղղակի փոխես քո սովորույթը։ Ես այդ պահին ասացի, այսինքն Սուսաննան ասեց, նայ լվացվում ես, տուն ես մաքրում, փոքր բալիկ ունես, քեզ պետք է էս։ Մենք ունենք այդ ամեն ինչ, ես արեցի իմ առաջին պատվերը, նորեկի նվերի չափով արեցի իմ առաջին պատվերը, նվերից նաև ողջավորվեցի, արեցի իմ առաջին պատվերը, հիշում եմ արել էի շամպույն, յուղոտ մազերի համար, երեխու համար խնամ, շատ է երեխու համար էի խնամ վերցել, որտեղ շատ էին գողացել, ու այդ շամպունը, ասեմ ձեզ այդ շամպունը եղավ չգիտես ինչի իմ առաջին սենց խոսելու ելույթ ունենալու կոզրը, այդ շամպունով սկսվեց իմ առաջին վիդեոն, իմ առաջին սենց իմ թիմի ներկայացնել ինչ-որ պրոդուկտ, ու երբ որ ես այդպես աստիճանաբար սկսեցի ես օգտվելը, հա, բայց ասեմ, որ այդ սովորույթ փոխելը շատ դժվար է, որովհետև ինչպես ասացի, ունեի մեծ ընտանիք, որը որ կեսկեսով լսեր հիմնական այդ գնումները կատարում ու սկզբնական շրջանում ես իմ համար էի ուղղակի օգտվում ու հետո դու տեսականում ծանոթ չես լինում։ Շատ կարևոր է, որ դուք յուրաքանչյուրը ձեր տեսականում ծանոթ լինեք։ Եթե անգամ չեք օգտվում, տվյալ պրոդուկտը ձեզ պետք չի, դուք անպայման ինֆորմացված եղեք այդ պրոդուկտի մասին, թեկուզ ուսումնասիրեք ու երբ որ արդեն գնում էի խանութ, նորեկ էի, ինչ-որ բան էի գնում, գալիս էի, ասում եմ, բայց այս Ֆաբերլիկում կար, երբ որ նորեկ էի, հա, ինչի ես Ֆաբերլիկից սա չգնեցի։ Ու հետո ես հասկացա, որ վերջ, էլ ես դրսի խանութից ոչ մի բան առնելու իրավունք չունեմ, որովհետև բիզնեսմենը չպետք է օգտվի ուրիշ խանութից, բիզնեսմենը պետք է օգտվի իր խանութից։ Ու ես որպես բիզնեսմեն էի այդ պրոյեկտ։ Այդպես եկա ու սկսեցի արդեն աստիճանաբար փոխել իմ խանութը, իմ ամբողջ գնումները այստեղից կատարեցի ու իմ նաև այդ կոզրներից մեկը մեր լվացքի փոշին էր։ Ես հիշում եմ ուսումնասիրեցի, կարդացի, ինքը խտանյութ է, իր 1 կիլոգրամը հավասար է 3 կիլոգրամի, ու ասեմ ձեզ իմ թիմի մեծ մասը մեր լվացքի փոշուց 100%-անոց օգտվող է, այդ առավելություններով հանդերձ, մեկ ասում է փոքր երեխա ունեմ, ասում եմ գիտես մեր լվացքի փոշին անվտանգ է, առանց ֆոսֆատի է, դու հանգիստ կարաս վերցնես։ Առանձին է երեխային օգտագործում։ Ես այդ մի հատ այո, ունիվերսալ, վերցնում ես 30 լվացք, դու կարաս անես, ու մարդիկ նամանավանդ տնտեսությունները սիրում են հաշվարկ անել, դուք պետք է միշտ մարդուն ցույց տաք, հա, այդ հաշվարկները անեք, ասում ենք նայ, արի, օրինակի համար դու գնում ես Ariel, Persil եւ այլն, այդ ինչ որ գնացված է խանութում, դու այդ ամեն ինչին երբ որ գնում ես, դու կարող ես հենց իր վրա կարդալ, որ իր մեջ նախատեսված է ինքը նախ ֆոսֆատով է ու հետո քիչ լվացք կարաս անես, ինքը շատ է, հա, աչքած է, ինքը շատ է ու դու դրանով չես կարող ինչ որ շատ լվացք անես։ Ու ես այդ հաշվարկները երբ որ արեցի, ես ասում եմ նայ, դու այդ լվացքի փոշիով կարող ես լվանում ես մեկ լվացքը 110-ից 120 դրամ։ Երբ որ դու առնես մեկ փոշիով, դու կանես 80 դրամ։ Ու մեկին ասում են լուրջ, ո՞նց։ Ուսից բացատրում ես, որ ինքը խտանյութ է եւ այլն։ Շատ կարևոր կետ է նաեւ ձեզ համար, որ դուք նորեկ եք գրանցում, անպայման հարցրեք։ Դուք երբևէ օգտվել եք Ֆաբերլիկից։ Եթե ինքը ասում է այո, ապա ինքը անպայման կօգտվի, որովհետև ինքը եթե օգտվել է, ինչ-որ բան հավանել է, ինքը սենց թենես կօգտվի։ Բայց եթե ասում է ոչ, դուք պետք է 10 անգամ լարվեք, որ դուք այդ մարդուն կարողանաք բերեք դեպի ձեր պրոդուկտ, որտեղ այդ մարդը ծանոթ չի։ Ինքը օրինակի համար սովորական խանութից մի հատ ուրիշ բանի է ծանոթ, օգտվել է, ինքը դրան է սովոր, դա էլ սովորույթ է։ Իսկ դուք պետք է նորից եմ ասում 10 անգամ լարվեք այդ մարդուն, որ կարողանաք բերեք դեպի ձեր պրոդուկտը։
Մի շատ կարևոր կետ, որ իմ նորեկին ես բացատրում եմ, որ նա կարող է իր գնումները ընդհանրապես փոխելով ինքը կարա գումար աշխատի։ Ես ունեմ շատ աղջիկներ, ովքեր որ սկզբնական շրջանում եկել են որպես օգտվող, բայց հետո որ իրենց պատմել են, որ դու օգտվելով հանդերձ դու կարող ես նաև գումար աշխատել, իրենք եկել են ու սկսել են նաև բիզնես անել։ Կարճ պատմեմ այդ սխեման ոնց է արվում, երբ որ մենք տրադիցիոն բիզնես է կոչվում են բիզնեսը, որտեղ որ մենք գնում ենք խանութի ցուցափեղկերին ինչ դրված է այդ պրոդուկտն ենք վերցնում, մենք գնում ենք այդտեղ հա օրինակի համար 50 դրամանոց երբ որ դվածքի փոշին արտադրվում է գործարանում, դա մինչև կհասնի ձեր ցանկացած սուպերմարկետ, դա երբեք չի կարող մնալ 50 դրամ, դա դառնում է ամենակիչը 550 դրամ, որտեղ հասկանում ենք, որ դա որոշակի ճանապարհ է անցնում, այս գործարարից, այն գործարարը, այս գործարարից, այն մեկը հետո գալիս է միջնորդավճարներ, հարկեր, աշխատողին աշխատավարձ, կոմունալ վճարումներ ու այդ ամենը բնականաբար ազդում է ապրանքի գնի վրա։ Իսկ մեր ընկերությունը ուղիղ վաճառքներ է իրականացնում, ինչի շնորհիվ մենք ոչ թե գնում ենք անվորակ 50 դրամանոց ապրանք, այլ մենք մի անգամից 550 դրամանոց պրոդուկտ ենք վերցնում անմիջապես արտադրողից, դե այնտեղ արդեն ասվեց, թե ինչ առավելություններ ենք ունենում օգտվելով հանդերձ։ Նաև ցանցային բիզնեսում ապրանքը վաճառվում է անձնական խորհրդատվության շնորհիվ։ Ես սովորեցնում եմ իմ նորեկներին ինչպես հրավերներ կատարել, նայեք, ցանկացած չափահաս մարդ ամենակիչը 18 տարեկանից սկսած ունի 1000 հոգի ծանոթ, ամենակիչը։ Բայց մենք կարող ենք երբ որ դուք էլ շատ այդ կլսեք, երբ որ հրավեր եք անում, ասում են ես ծանոթ չունեմ։ Դա բոլորն են ասում։ Շրջապատս փոքր է, ես ոչ մեկի չեմ ճանաչում, ես ծանոթ չունեմ։ Այդ դեպքում դուք պետք է մարդու միտք տաք, ինչ միտքի մասին է խոսքը, տեսեք։ Դու ունես ամենակիչը մի հատ վարսավիճ, դու ունես ամենակիչը մի հատ, չգիտեմ, երեկո բուժքույր, դու ունես ամենակիչը մի հատ խանութի վաճառողի ծանոթ, որ գնում ես ամեն օր իրան բարևում ես, գալիս ես, քո գնումներն ես կատարում, հա, հարևանուհի ունես, դասընկերուհի ունես, լիքը ծանոթներ ունես։ Ու այս հաշվարկը կարելի է անել ամենակիչը 10 հոգով, դու ունես 10 հոգի ծանոթ։ Տես, այդ քո 10 հոգին էլ ունի իր 10 հոգին, այն 10 հոգին էլ ունի իր 10 հոգին, դա եղավ 1000 հոգի։ Եթե դու անգամ այդ 1000 հոգուն չկարողանաս բերել բիզնես, դու այդ 10 հոգուց 1000 հոգուց գոնե 500-ին կարաս բերես բիզնես ու դու դառնում ես պոտենցիալ միլիոնատեր։ Նայեք, այս ոլորտում ցանկացած մարդ ինքը պոտենցիալ միլիոնատեր է, ուղղակի ինքը մեքսիմում չի, ասենք, ուղղակի դու դրա մասին չգիտես, ուղղակի պետք է այդ 1000 հոգուն, 10000 հոգուն դու բերես դեպի բիզնես։ Նաև շատ կարևոր է, աղջիկներ ջան, երբ որ դուք օգտվում եք, դե արդեն բոլորս օգտվող ենք, հա, օգտվում եք, նաև կարևոր է, որ ձեր գնումները դուք կիսվեք մեր աշխատանքային չաթերում, ձեր շրջապատում պատմեք ձեր գնումների մասին, որակի մասին, ձեր այ անձնական բրենդի մասին, որ խոսում ենք մեր էջերում, հա, Facebook-յան, Instagram-յան էջերում։ Պետք է դրա մասին խոսակ, ուղղակի նայեք, ոչ թե նկարենք ու գցենք չաթ տեղադրենք, օրինակի համար 30,000 դրամի գնումներ ենք կատարում, նկարում ենք ու գցում ենք, դրանով մարդիկ կարան տեսնեն, հա, դու մի հատ շամպուն ես առել, մի հատ ես, մի հատ ես, բայց դու պետք է խոսես դրա առավելությունների մասին, այսինքն ինչի ես դու այս շամպունը գնել, որովհետև ինքը ինչ առավելություն ունի։ Օրինակ մարմնի գերը ես մանկական ինչի չեմ գնում դեղատնից գնում եմ ինձ խանութից, որտեղ դեղատնինը նյութերը ավելացրած քիմիական իհարկե էժան է, հա, ինչ որ չափով։ Ու չնայած դեղատններում ոչ, համաձայն չեմ որ էժան է, իսկ մեր պրոդուկտում բնական է, անվտանգ է, անգամ իմ տղայի շամպունը ես եմ բողանում մեկ օգտագործում, այդքան լավն է։ Անպայման տեղադրեք աշխատանքային չաթերում ձեր պրոդուկտը ու անպայման պատմեք թե ինչի եք դուք այդ պրոդուկտը վերցրել, այո, վիդեոռոլիկներ ու պատմեք այդ ամեն ինչի մասին ու նայեք երեխեք, այս բիզնեսով կարան զբաղվեն բոլորը, անգամ նա ով որ ունի 4 աշխատանք ունի 5-6 հատ երեխա, ինքը ավելի շատ կարանի այս բիզնեսը, որովհետև ինքը ունի 4 կոլեկտիվ, ինքը ունի 5-6 երեխա, ով որ գնում է դպրոց, պարտեզ ու իր շրջապատը ինչքան մեծ է։ Այնպես որ այս բիզնեսը կարող են անել բոլորը պոտենցիալ միլիոնատեր են, ուղղակի պետք է գալ այդ գիտակցմանը ու պետք է ուղղակի հավատալ ձգողականության ուժի մասին, խոսեցինք շատ կարևոր կետերի մասին խոսեցինք, հավատացեք ինքներդ ձեզ, նպատակ ունեցեք, հավատացեք ինքներդ ձեզ, նպատակներ դրեք ու շարժվեք դեպի ձեր նպատակը։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Շնորհակալություն։ Սիրով ուզում եմ խոսքը փոխանցել իմ նոր գործընկերուհիներից մեկին, իմ
այդ ձեռքը իմ ադամանդը ում նոր եմ ես հայտնաբերել, այո, նոր ենք հայտնաբերել մեր Ալային, շնորհակալ եմ Ալա ջան, որ այսօր այստեղ ես, սիրով խոսք ուզում եմ փոխանցեմ քեզ, ուզում եմ դու պատմես մեզ նաստավնիկի դերի ու կարևորության մասին, այ մենք այդ թեմայով շատ ենք խոսել, ուզում եմ հենց դու պատմես այսօր այդ թեմայի մասին։ Դեպ կներեք, տեսեք Ալան ինչքան է կարևորում բիզնեսը, ինչքանով է լուրջ բիզնես պարտներ, որ երկու երեխաների հետ քանի որ երեխեք առանց իրար չեն մնում, ասած են որ ծայրահեղ ծայրաստիճան ստված ու են Գեղարքունիքի մարզից, ինքը հասել է այստեղ, որ ինքը մասնակցի մեր սեմինարին, իրոք շատ, այսօր շատ ունենք, Ստեփանավանից չեն ունենք, մեր Հայկուշը, Նորմա մարզից, այո, ունենք, այո,